Ասի մատ ճնշումը չափեն Վարդան աղբոր նոր է թամտում։ Մեր հանգստյան դրսետ գնա։ Հողից, ջրից, քաղաքականությունից, ծնդից, ով ինչ կարում է խոսում, էլի։ Ես հող չեմ մշակում, բայց ռեհան մեհան են անում մեր գյուղացիք, սա քիչ շատ է ժաներ։ Օրինակ կանաչ ռեհանը ստարի ոչ մեկ էլ չկարեցավ ծախեր։ Դուրս չգնաց, բան չելավ էլի տենց։ Չգիտեմ վաճառները։ Մի մոմենտ խնդիր ելավ, լավ էլ չորացավ այգիները, մի 10 օր շատ չէ վաղո։ Հա, մի 10 օր շատ вообще քրտ կդրել էինք անալը։ Հետո հելան ժողովուրդը կանանք ու միացրին հետո։ Խնդիր հայել կա էլի։ Ինչը խնդիր չի։ Ինչով են գյուղին նայեն որ ընդհանուր առմամբ ոչ մի բանով։ Մի հատ անտեսված վիճակ է։ Մանգապարտեզ ենք ուզում ունենանք։ Չէ, ուրիշ տեղեր են տանում են ուրիշ գյուղեր, քաղաք, Էջմիածին բան տենց։ Ագեշատ, Շահումյան։ Խնդիրները ինչու եք միայն համայնքային նայում։ Խնդիրները ներկա իշխանություններն են, իրանց վարած արտաքին քաղաքականությունը, ներքին քաղաքականությունը, եկեղեցու դեմ, չգիտեմ, պայքարը, սրբազանների ձերբակալությունները, Հայաստանում սրբազաններին ձերբակալում են, գնում են, չգիտեմ, Վատիկան, Հռոմի պապի ձեռներն են պաչում։ Նորմալ եք նայում դուք դրանց։ 4 տարյա թշնամին մեր սահմաններում է, Հայաստանի հողում, խաղաղություն են քարոզում։ Թշնամին գիտեք երբ է խաղաղություն ուզում։ Հասկանում խաղաղության գինը։ Խաղաղության գինը որոշել են հուշարձանում նկարները խփած է։ Ինքը խաղաղությունը պետքա պարտադրես թշնամուն։ Խաղաղությունը այդպես չի լինում։ Խաղաղությունը լինում է, երբ որ դու ուժեղ ես, ունես ուժեղ բանակ։ Չգիտեմ, զորակոչ են անում, պավեսկեք են ուղարկում տղաներին երիտասարդ։ Այսինքն դու մարդու խնդիր ունես, չէ՞, մարդուժի։ Իսկ մյուս կողմից փորձում են, չգիտեմ, կրճատում են բանակը, սարքում են տարուկես։ Ես շատ ոնց ասեմ, շատ տխուր եմ, որ Սամվել Կարապետյանին ձերբակալեցին։ Այդքան արեց, այդքան դրեց, այդքան ներդրեց հայ ազգի համար, ոչ մեկ չհասկացավ իրան։ Հենց դրանով ես պրյամու ասեմ, այդ կառավարությունը իմ աչքից ընկավ։ Այդ գործարար մարդկանց թողեն գործեն, ժողովուրդը հավրում են գործարաններով, մյուսով։ Իսկ եթե ծաղին հավաքեն, որ դեպի անեն, ինչ պյանեն։ Ինքը շատ բարերար, շատ գործեր արել, շատ ներդրումներ արել հայ ազգի համար։ Ամեն ձևի ինքը սաղին էլ օգնել, ամեն ինչ էլ արել է։ Չեմ իմանում ինչի, որ մի հատ ասել էր մենք եկեղեցու կողքին կայնեց դրա համար, բա ում կողքին կայնի։ Այս երկրում կա մի ուժ, որ կարա ժողովրդին համախմբի, կրոնի պետականության շուրջ, դա եկեղեցին է։ Միշտ էլ դարեր շարունակ այդպես է եղել։ Երբ որ չենք ունեցել պետականություն, եկեղեցին ժողովրդին համախմբել է մի գաղափարի շուրջ։ Կրթել է, գիրա սովորեցրել, ուսումա սովորեցրել, կրոնա սովորեցրել, քարոզել։ Եկեղեցին մեր պետության ողնաշարն է։ Ժողովրդին կարողանում են հեշտ խաբել, այսպես չգիտեմ, ասֆալտով, դպրոց ենք սարքում, մանգապարտեզ ենք սարքում։ Մնացել է մի եկեղեցի, որ պետականությունը տանում են կործանման։ Վերջ։ Ես այդ փոքր երեխա էի, գալիս էի ստեն կոլխոզի են տարեվերջի ժողովին։ Ասում էին դպրոցականների փողոցը պետք է ասֆալտենք, այս տարվա ծրագրի մեջ է։ Հələ մինչև մի արդեն ժամանակը եկել է այդալու են, մեր վերևը տեղ ունենք մենք այդալուն դե։ Հələ էլի ասում են պետք է ասֆալտենք։ Էլ որ ես հմիչ տենամելով տենա։ Որ ասֆալտեն տենամ, ուրախ կետամ ընդե։ Ընդե գիտես չէ որ դե։ Այդ շին աշխատանքների հետ կապված թվաբանությունը կա։ Հայաստանի արտաքին պարկը 2018 թվականի դրությամբ ու 2018 թվականից հետո թանկացումները կլինի սննդամթերք, կլինի հարկեր, կլինի տուգանքներ, ժողովրդի գրպանները մտած կոպեկ առ կոպեկ, ժողովրդից փողերը, ժողովրդի գրպանից տանում են, ասֆալտ են անում, դպրոց են սարքում, ասում են եկեք մեզ ընտրեք, մենք ասֆալտ ենք արել։ Ժողովուրդը արդեն քիչ-քիչ խելքի է եկել, հետ է եկել, զգում են, որ, չգիտեմ,
Սրանք այն իշխանությունները չեն, որ մեր երկիրը առաջնորդ են դեպի բարգավաճման։ Համայնքային թիմ ընտրություններում արդեն իրանք պարտություններ են կրում։ Իրանք արդեն շոկի մեջ են, սկսում են մեղադրանքներ, սուտ, ձերբակալություններ, կաշառքներ, փորձում են վախացնել ընդդիմադիրներին։ Քաղաքական հետապնդումներ են դրանք։ Ժողովուրդն էլ պետք է համբերատար լինի, ուժեղ լինի, քիչ-քիչ, քաղաք պետք է մաքրենք։ Իսկ այս թիմ ընտրությունների հետ կապված Էշմիածնի կասեմ միակ բանը, որ Էշմիածինը ողջ հայության սուրբ քաղաքն է, սրբազան քաղաք է, Էշմիածինը պետք է լինի մի հատ, չգիտեմ, Սարդարապատ ԿՊ-ի դեմ։ ԿՊ-ն տեղ չունի մեր Վաղարշապատ համայնքում։ Պետք է պայքարենք, ես նշեցի, որ Վաղարշապատի թիմ ընտրությունները պետք է մեր Վաղարշապատի բնակիչների համար լինի Սարդարապատ։ Այս թուրքամետ իշխանությունը չպիտի ղեկավարի Վաղարշապատ համայնքում։ Ոստիկանների գործողությունները, ոստիկանների վերաբերմունքը ես մենակ խորհուրդ կտամ, որ իրանք լինեն իրանց պարտականությունների մեջ, օրենքի մեջ, որովհետև ոչ մի իշխանություն այսօր աշխարհի վրա հավերժ չի։ Բոլորն էլ պետքա մի օր հեռանան։ Իրանք թող իրանց խեղճի առաջ եւ օրենքի առաջ մաքուր լինեն։ Հասկանում ենք դա գործ է, ունեն հրաման, բայց կան նաեւ հրամաններ, որոնք չպետք է կատարվեն։ Դու քու ժողովրդի դեմ բռնի ուժ կիրառես, օրենքից դուրս գաս, զուտ նրա համար, որ քեզ հրաման են տվել, մեկ էլ որ քու աթոռը փափուկ է կամ ինչ-որ մատ կլորիկ գումար ես ստանում, դա աբսուրդ է։ Իհարկե ոչ բոլոր ոստիկանների մասին է խոսքը, իրավապահ համակարգում կան նաև ոստիկաններ, որոնք շատ կիրթ, նորմալ, իսկ ով որ օրենքից դուրս է գործում, ինքը պետք է իմանա, որ ինքը մի օր պետք է պատասխան տա դրա համար։